Թուրքիայի ծայրահեղական խմբավորումները թաքստոցներից դուրս եկան Լիոնում հայերի ակցիայի ժամանակ։ Հարձակվեցին ու վնաս պատճառեցին հայերին, որից հետո իրականացրին թուրքական ազգայնական ավանդական գործողություններ։ Գորշ գայլերը մի ամբողջ գիշեր Լիոնում փնտրում էին հայերի սպանելու համար, փորձում էին հարձակվել հայկական ամեն ինչի վրա։ Չափազանց հետաքրքիր զուգադիպությամբ Ֆրանսիայում սկսվեցին իսլամիստական ծայրահեղականների ահաբեկչություններ, գլխատումներ, սպանություններ, հարձակումներ եկեղեցիների վրա։ Ամբողջ երկրում հայտարարվեց ահաբեկչական բարձրագույն վտանգի մասին։ Նույն ֆոնին գորշ գայլերը պղծեցին Լիոնում Հայաստանի հյուպատոսությունը, հայոց ցեղասպանության հուշարձանը, երկու դեպքում էլ գրել էին Էրդողանի անվան առաջին տառերը եւ 1915։ Խոսքը յուրահատուկ ագրեսիվ մի խմբավորման մասին է, որի գործունեությունը Ֆրանսիայի կառավարությունը պատրաստվում է արգելել։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարարի այս հայտարարությունից ժամերած Ֆրանսիայի կառավարությունը որոշումը կայացրեց. ցեղասպանություն տենչող ու Էրդողանին հավատարիմ ծայրահեղականների ցանկացած ակտիվության դեպքում նրանց կսպառնա քրեական հետապնդում։ Սա կարող է ել ավելի լարել թուրք-ֆրանսիական հարաբերությունները, քանի որ խոսքը Թուրքիայի նախագահի ճնշման գործիքի մասին է։ Էրդողանը դեռ 3 տարի առաջ ամբողջ Եվրոպային սպառնացել էր, որ իր հետ խնդիրների դեպքում ոչ մի եվրոպացի տնից հանգիստ դուրս գալ չի կարողանա։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։